Արցախին կասեմ, որ ես շնորհակալ եմ քեզ։ Շնորհակալ եմ, որ գիտեմ ինչ է հայրենիքը եւ գուցե հիմա էլ ավելի լավ եմ հասկանում, թե ինչ է նշանակում սիրել հայրենիքը։ Գուցե հայրենիքում ես այդքան հայրենասեր չէի, գուցե հայրենասեր էի, բայց հասկանում եմ, որ հիմա էլ ավելի շատ եմ զգում քո կարիքը, հիմա էլ ավելի կիսատ եմ ու միշտ կիսատ կլինեմ, որովհետև դու էիր իմ ուժը եւ հիմա փորձում եմ հենց քո տված ուժով առաջ շարժվել։ Շնորհակալ եմ, որ իմ արժեքների կարևոր հիմքը հենց դու ես, իմ ամենակարևոր արժեքն ես դու, իմ Արցախ։ Գուցե մենք այլևս չհանդիպենք, բայց խնդրում եմ միշտ իմացիր ու հիշիր, որ ես երբեք չեմ դադարի քոնը լինել, երբեք չեմ դադարի քեզ սիրել, քո մասին խոսել եւ բարձր պատմել բոլորին, թե դու որքան հայկական ես ու որքան մերն ես։ Երբեք չեմ դադարի քեզ սիրել, քոնը լինել։ Միշտ կպահեմ քեզ իմ սրտում։ Ես գիտեմ, որ դու հիմա լուռ ես, տխուր ես ու խոսել, կիսել քո ցավն ու կարոտը ինձ հետ չես կարող։ Բայց գիտեմ, որ ինձ լսել կարող ես։ Իմացիր, որ իմ սերը երբեք քո հանդեպ չի պակասում, եւ իմացիր, որ առանց քեզ ես լիարժեք լինել երբեք չեմ կարող։ Մենք միշտ կիսատ կլինենք առանց քեզ, եւ երբ բոլոր օրերը, բոլոր պահերն ու րոպեները կթվան խաղաղ ու հաշտ, մենք միևնույն է, նույնիսկ ինքներս մեզ հետ խաղաղ լինել չենք կարող, որովհետեւ դու էիր մեր ուժը։ Գուցե չհանդիպենք, գուցե այլևս չտեսնենք իրար, բայց իմացիր, որ ես հպարտ եմ, որ քո զավակն եմ ու միշտ կասեմ, որ հպարտ եմ վերքունտում։